արդեն սկսել։ Մեզ երկու բաժակ խիղճ։ Խիղճ ենք խմելու։ Երիտասարդ ռեժիսոր Հովհաննես Ղազարյանի արթհաուս ժանրի կարճամետրաժ ֆիլմից է արդեն ուղարկել է տարբեր կինոփառատոններ։ Ասում է, հիմա տենդենց է ֆիլմ ստեղծելիս մտածել՝ մարդիկ կնայեն։ Եթե ինչ-որ մեկը տարբերվող բան անում, դրսում, մենք սաղս այդ սենց նայում ենք ու ասում ենք՝ «Վաո, էս ինչ արի, էս ով է էսի»։ Տենց արտահայտություններ ենք անում։ Օրինակ, չգիտեմ, Լարս ֆոն Տրիեր ենք նայում, Յորգոս Լանտիմոս ենք նայում, Արի Աստեր, իրանք շատ նոր դեմքեր են վերջ երկուսը ու լրիվ տարբերվող դեմքեր են։ Բայց ես մի 90% վստահ եմ, որ եթե այդ նույն մարդիկ Հայաստանում լինեին ու այդ նույնն անեին, այստեղ չգիտեմ ինչ պարասեմ, որ ասենց քաղաքակիրթեն կղժային վրան։ Նա տարբերվելուց չի վախենում, իր նոր ֆիլմով որպես դեբյուտանտ դիմել է Հայաստանի ազգային կինոկենտրոնի այս տարվա մրցույթին։ Միայն նախորդ տարի ազգային կինոկենտրոնը 120 հայտ է ստացել։ Ֆինանսավորման ոչ պակաս, քան 30%-ն ուղղում են դեբյուտանտ ռեժիսորներին, որ նոր տաղանդավոր դեմքերի բացահայտեն։ Մինչև 10 միլիոն դրամ կարճամետրաժ խաղարկային, 14 միլիոն դրամ էլ կարճամետրաժ անիմացիոն ֆիլմերի համար է պետական աջակցությունը։ Լիամետրաժ ֆիլմերի համար տրամադրում են ոչ ավելի քան 50 միլիոն դրամ և 10 միլիոն էլ հետարտադրական փուլում։ Մնացած 70%-ը պետք է հեղինակը գտնի։ Կարծում եմ փոքր գումարներ չեն, այն էլ մեր պետության համար, քանի որ մենք այդպեսի մեծ գումարների չենք դիրապետում, հա։ Ազգային կինոկենտրոնի տնօրենն ասում է, լավ սցենարների պակաս կա, բայց ընտրված անկախ հանձնաժողովի համար ամենակարևորն է, որ ռեժիսորները ստեղծեն, ինչպես մեր ժողովրդն ասում, լավ կինո։ Հեշտ է այսօր Հայաստանում լավ կինո ստեղծել ու կյանքը բերել մեծ էկրան, երբ բյուջեն փոքր է։ Ամենավատ ֆիլմը, որը մտել էր կինոպրակատ, բերում էր միլիոնների գումար, ինչու՞, Վլադիվաստոկից սկսում էր ցուցադրվել մինչև Բելոռուսիա։ Ամեն տեղում, որ մի օր էլ ընդամենը ցուցադրվել, նա հսկայական գումար էր բերում։ Այդ հսկայական գումարը նորից վերադարձվում էր կինոարտադրության։ Կինոն հզոր մեծ պետության արվեստ է։ Ես օրինակ հիշում եմ իմ մանկության տարիներին կինո գնալը դա տոն էր։ Այդ տոնը Համոբեկ Նազարյանի, Արման Մանարյանի, Հենրիկ Մալյանի, Ֆունզե Դովլաթյանի, Սերգեյ Փարաջանովի, Ալբերտ Մկրչյանի և շատերի շնորհիվ հասավ մեր օրեր։ Թված թե ունենք համաշխարհային մակարդակի կինո, այո, որտեղ եվրոպացի օրինակացին, եթե ուզում եք ժամանակակից եվրոպայական կինո տեսնել, նայեք Ֆրունզե Դովլաթյանի «Բարև ես եմ» ֆիլմը։ Մեկը մեկից հզոր։ Հետո նորից ինչ-որ չգիտեմ ինչ կատարվեց։ Կինոյում երիտասարդ թե փորձառու, ասում են, սովորաբար նույնատիպ կերպարի համար նոր դերասան չեն փորձում, մեկի կարծրացած ամպլուան օգտագործում են տարբեր ռեժիսորներ։ Չունենք առողջ կինոքննադատություն, չկա, չեն գրում, պետք է գրեն, բայց առողջ ոչ թե վերլուծեն կինոն, պատմեն, այլ քննադատություն առողջ լինի, որ մարդիկ կարողանան կողմնորոշվեն։ Վերջին տարիներին ազգային կինոկենտրոնի դեբյուտանտներին ֆինանսավորումն առաջին պտուղները տվել է։ Առաջին անգամ էր, որ հայկական ֆիլմը Հայաստան, Ֆրանսիա, Բելգիա համատեղ արտադրությամբ հասավ Ֆրանսիայի Կաննի փառատոն։ Հիմնական մրցույթ մտած միակ ֆիլմը նախկինում Ֆրունզե Դովլաթյանի 1965-ի «Բարև ես եմ»-ն էր։ Երբ որ Քամին անդարտվի, Նորա Մարտիրոսյանի դեբյուտային ֆիլմ, դրանից բարձր գնահատական, կարծում եմ, չի կարելի ասել, որ կարելի է ունենալ։ Այս լավատեսությամբ հայ կինոյի օրն էլ ապրիլի 16-ին մեր երկրի բոլոր մեծ էկրաններին հայկական հին ու նոր ֆիլմերն էին։ Երիտասարդ ռեժիսորներին ոգևորելու համար էլ աշխարհի տարբեր ծայրերից օնլայն ողջունեցին Ատոմե Գոյանը, Ժյուլի Փարատյանը, Նորա Մարտիրոսյանը, Նորիկ Քեշիշյանը, Անահիտ Աբատը։ Հայ կինոյի նման համաշխարհային դեմքերի ցանկը համադրողները նորեցոր ավելանում են։ Ալեքսանդր Բաղդասարյանի «Նոր տարվա գոճի», Ռաֆի Մովսիսյանի «Ժամանում», Անգինե Իսանյանի «Շեմից այն կողմ» և Դավիթ Բաբայանի «Կավկայի երազ» անիմացիոն ֆիլմը միջազգային կինոփառատոնների մրցույթների հիմնական ցանկերի նոր անուններն են։ Մինչև այս ֆիլմերն իրենց փառատոնային կյանքով են ապրում, հեռուստաընկերություններն իրենց ճաշակով նկարահանում առաջարկում են հեռուստասերիալներ։ Առաջին ալիքի ընտրությունն օրինակ կանգ է առել գրական ստեղծագործություններն էկրանավորելու վրա։ Նախկապես ստեղծում գրականության ու կինոյի միջև ու նաև սյուժեն մակերեսային կենցաղային չէ, ինչը մասնագետների կարծիքով հայկական հեռուստասերիալներում հաճախ չի պատահում։ Մեծ էկրանին, ապա նաև հեռուստաեթերում որակյալ ու մնայուն արժեքներ ստեղծելու համար ապրիլի 17-ից ազգային կինոկենտրոնը սկսում է «Մեծ էկրանը սիրող սերունդ» ձևավորել։ Ամեն շաբաթ կիրակի Մոսկվա կինոթատրոնը բաց կլինի հայկական մուլտերի համար։ Հեռուստատեսությունը շատ նման է իմ և ձեր տան սառնարանին։ Երեկոյան, որ տուն են գնում, ի՞նչ ենք ուտում,
Ուտում ենք այն, ինչ կա մեր սառնարանում. Ով է դրել այնտեղ, ինչ որ կա, ես և դուք, էլ լավ բան դրեք, լավը կերեք, ինչի եք վատը դնում, որ նեխացու ուտեք։ Իսկ թատրոնի սառնարանում, որտեղ նաև կինո մտքերն են ծնվում, թարմ մթերք կա։ Ամսի 20-ին եթե ժամանակ Լիլիթ Հարությունյան, Արտակ Գևորքյան, Կիրակ Նորյալ ուրեր։